նորանուններ, խոստումներ, պայքար հանուն փոփոխության։ 19 ուժի մասնակցությամբ պաշտոնական քարոզարշավի մեկնարկը տրված է։ Երրորդ համարով ընտրություններին մասնակցող Ուժեղ Հայաստան դաշինքը օրը սկսեց ազգային ժողովի շենքի մոտ։ 8 տարի առաջ հենց խորհրդարանի շենքում տրված խոստումներն օդում մնացին։ Ուրեմն փոփոխությունների ժամանակն է։ Անցել է 8 տարի։ Մենք նույն փողոցում ենք կանգնած, գրեթե բան չի փոխվել, միայն մեր երկիրն է փոքրացել։ Օրվա ավարտին թիմին, համակիրներին ողջունում է Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանը։ Նա ապօրինի կալանքում է քարոզարշավին մասնակցելու հնարավորությունից զրկված։ Ոնց եք։ Ընդդիմադիր հաջորդ ուժը Հայաստան դաշինքն է։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժի քվեաթերթիկը 17-ն է։ Քարոզարշավի առաջին կանգառը էջմիածնում է, որտեղ Հայաստան դաշինքը հրավիրել է հանրահավաք։ Բարգավաճ Հայաստանի առաջնորդ Գագիկ Ծառուկյանը առաջին օրը թիմակիցների հետ է սկսել։ Բարի երթ մաղթել, համերաշխության կոչ արել։ Խոստանում է հանդիպումներ լինելու են Երևանի բոլոր վարչական շրջաններում, Հայաստանի բոլոր մարզերում։ Գագիկ Ծառուկյանի առաջնորդած ուժի քվեաթերթիկը 7-րդն է։ Բարելույս սիրելի ժողովուրդ։ 16-րդ քվեաթերթիկի տերերը ՔՊԱ-ականներն են։ Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ Սյունիքից են սկսում քարոզարշավի առաջին օրը։ Ինչու ենք մենք այստեղ։ Էդմոն Մարուքյանի գլխավորած վերջին 19-րդ համարի քվեաթերթիկով ընտրության գնացող Լուսավոր Հայաստանը քարոզարշավը երասխից է սկսել։ Երասխի մետալուրգիական գործարանը չի աշխատում Բաքվի պահանջով։ Էդմոն Մարուքյանն ասաց, սա փաստ է, որ Նիկոլ Փաշինյանը ինքնիշխանություն ապահովել չի կարողանում։ Մեր նախընտրական քարոզարշավը սկսում են Գոշավանքից։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանի թեկնածությամբ 6-րդ համարի քվեաթերթիկով ընտրության գնացող Միասնության թևեր կուսակցությունը քարոզարշավը Տավուշից է սկսել, Գոշավանքից եւ Իջևանից։ Բոլորին դեմ եմ կուսակցությունն էլ որոշել է քաղաքական ցեղ շպրտել հակառակորդների վրա։ Այսպիսով երկրորդ համարի քվեաթերթիկի ներկայացուցիչները սկսել են քարոզարշավը։ Նրանց վարչապետի թեկնածուն Նինա Կարապետյանցն է։ Քարոզարշավը կտևի 1 ամիս, վերջին օրը հունիսի 5-ն է։ 17 կուսակցություն եւ 2 դաշինք փորձելու է ստանալ շուրջ 2.5 միլիոն ընտրողների ձայները։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմաթ Մեդիա AM կայքում։